քիչ քիչ անեմ, մի քիչ շատ անեմ, այս բացվածքի խնդիրն է։ Մենակ էստեն մի բան եմ հաշվի առնում, որ պրակտիկայում ինչքան որ գծագրեցի ստեղ, շատ հնարավոր է, որ երբ որ օձիկը կարեմ ու արդեն հակնեմ, դե որ էսի պտտպտտպտտվի, մի քիչ էլ մակ պտտվում, այս ձերը քաշում է, մի քիչ բացվում է, այսինքն պետք է ֆիքսել, որ այս պատկերը, որ տեսնում ես, կարև սիվո ինքը մի քիչ էլ դրանից կբացվի, դրա համար մենք մի քիչ զապաս են թողում, հա, որ շատ չքաշի, մի հատ էլ կարում եմ, մի հատ նայում են, դուրները գալիս է, թե չէ, օքեյ, ես էստեղ, գրքում քեզ ասում է, այս կետը շարունակի, վզի այս փորվածքի չափով, պլյուս դրիր 0.5, հետո այս գծին զուգահեռ տար այս կետից, դիր ուղիղ օձիքի չափը, քեզ որպեսզի չխճճվես շատ, հիշում եմ մի բան, այս գիծս, որ միացրեցի, ավտոմատ շարունակում եմ, այդ գիծը ոնց ինչ ֆորմա ունես, պարզա չէ, ասենք վերև կլինի, ներքև կլինի, այս գիծը կարա փոխվի, շատ կարևոր է, որ օձիքը կառուցելուց այս կետը սրան զուգահեռ լինի, զուգահեռ արդեն այս կետից կտանեմ ուղիղ օձիքի չափով, կարևոր է այս չափը, այս վրա կարող է ֆիքսվում, կարող է այդքան չֆիքսվեմ էլ, հա, արդեն նույնն էլի, պակաս եղավ, ավել եղավ, օձիքս լավ չի նստի, լավ, այսինքն եթե դու դրել ես 8, այդքան էլ ճիշտ չի, չէ, 8 չես դրել, շատ ես դրել, 9, կարող է չափել, այսա մի հատ կչափենք, լավ, տես, դրեցիր, հետևի փորվածքի բիջի չափ, հետևում եմ, որ ըստեղ 90 աստիճան լինի ուղիղ, դնում եմ օձիքիս լայնությունը, գրքում ինքը չափ է տալի, 7-8, բայց էլի, ես եմ որոշում, կարա մի քիչ ավել անեմ, կարա պակաս անեմ, մուրսկոյները 6-7 էլ են անում, ասենք, բայց ես ֆիքսում եմ, որ ինքը ծալվելու է վրենով, չէ, հա, շատ հաստ անեմ, կարողա ես տես խանգարի, մնացածը արդեն կապուն ես օձիքի լայնություն ոնց է պիրի խոդելնելու, ինքը կարա մի քիչ ես կոմենքոմ լինի, դրեցի ես չափը, նույն չափը ես կետից, էլի 90 աստիճանի տակ դնում եմ ստեղ, միացնում իրար, ստանում ես քառակուսիկը, ես որ նշել ես, մեկ ու կես, հա, ինձ պետք է ես քառակուսին թեքել, ոնց եմ թեքում, կամ որ քեզ հեշտ լինի, կալկան դնում ես, արտատպում ես, ես քառակուսին, կամ ցիլոֆանը, հա, պայմանական ցինք, պատկերացրու, այս պետի թեք եմ նեզ, այս կետը մնա, այս մեկը գա սրան, որ ինքը չի գալի երկարություն ունգնում, պետք էր չի ինգնի, պետք չի ձգել բերել, ինձ ես չապնա պետ, պատկերացրու, եթե թղթովա կամ ես ծիլավանում, ուզր կտրեմ այսենց կպցնեմ, այս է հիմա իմ օձիքիս դիրքը, կամ էլ թե չէ, ես կարա մի անգամից հենց վրեն գծեմ, լայնությունը ինչքան էի դրել, 7.5, հա, ուրեմն այս կետս, ես կետս, միացնում ես կետին, բայց ճիշտ իմ 7.5-ի չափով, հա, պետ չի հասնի, կարճանել, ոտև թեքը ավելի բանում, հա, արդեն դառնում է այդքան, դարավ այդքան, հիմա, եթե 9 էր, ես ռան զուգահեռ 9 դնում եմ, հա, հասկացա, չէ ինչ եմ անում, ես ռան զուգահեռ, ես ռան զուգահեռ, ես պտի միացնեմ 9-ի չափով, հա, սա ատրեստին եմ, ես էլ 7-ի կեր,